Մեր հաջորդ մասնակիցը այդքան պայծառ եւ լուսավոր անձնավորություն է, որ երբ նա հայտնվում է որևէ տեղ մարդկանց դեմքին, ակամայից առաջանում է ժպիտ։ Էլ չեմ ասում երեխաների մասին, բավական է, որ հնչեն նրա երգի առաջին իսկ նոտաները եւ անգամ ամենակամակոր երեխան մոռանում է ամեն ինչ եւ սկսում երգել ու պարել նրա երգի տակ։ Նշեմ նաև, որ մեր այս մասնակիցը թեև շատ երիտասարդ է, այնուամենայնիվ բավականին լուրջ անձնավորություն է, եւ դա վկայում է նաև իր Facebook-յան եւ Instagram-յան էջերը, նա շատ հազվադեպ է կիսվում զվարճալի տեսանյութերով, ահա թե ինչու մեր այսօրվա շքերթում մասնակցելու համար նա դիմեց իր Facebook-յան եւ Instagram-յան հետևորդներին, որպեսզի նրանք ուղարկեն իրենց զվարճալի տեսանյութեր, թե ինչ ստացվեց արդյունքում, դիտում ենք հենց այս պահին։ Եթե լինեմ անկեղծ, հումորային տեսանյութերին համացանցում շատ չեմ հետևում, սակայն երբ ստացա առաջարկ ներկայացնել իմ ամենից ամենասիրելի զվարճալի տեսանյութերի թոփ 5-ը, սիրով համաձայնվեցի։ Սա ինձ համար կարծես մի փորձություն է։ Լիդուշիկ։ Երբ որ ինձ զանգահարեցին, ավելի կոնկրետ զանգահարեցին տատիկին եւ ասացին, որ պետք է նկարահանվեմ այս բաժնում, հա, ամենից ամենայի, անկեղծ ասած, այդքան մտածմունքների մեջ եմ, կա, որովհետև ես անձամբ այդպիսի վիդեոներ, հոծի ծողոշարժ վիդեոներ նայող անձնավորություն չեմ։ Հիմնականում ինձ իմ ընկերներն են ուղարկում, որ լես վիդեոն նայ ինչ լավն է, կամ նայելուց հետո այդպես լիաթոք սկսում եմ ծիծաղել, եւ ուզում եմ իմ խորին շնորհակալություն հայտնել բոլոր անմարդկանց, ովքեր ուղարկեցին իմ իրենց վիդեոները, օգնեցին հավաքել այս թոփ 5-ը։ Ներողություն եմ խնդրում այն մարդկանցից, ում ուղարկած վիդեոները ցավոք սրտի չընդգրկվեցին իմ թոփինգում, որովհետև ինձ ասել են, որ 5 հատ վիդեո պետք է լինի։ Հուսամ իմ ընտրած 5 վիդեոները ձեզ դուր կգան եւ դուք էլ ինձ նման կծիծաղեք։ Ճիշտ է, վիդեոներ կան, որոնց ընթացքում ուղակի այսպես ժպտացել եմ, որովհետև ուղակի ծիծաղալի է, բոլոր ընդք ծիծաղում եմ ես։ Թե որ տեսանյութերն արդյունքում առանձնացրեց Լիդուշիկն իր 5-ակում, դիտում ենք հենց այս պահին։ Իմ 5-րդ հորիզոնականը զբաղեցրել է Պանդան։ Ես Պանդային այդ վիդեոն նմանացնում եմ եւ ինձ եւ շատ երեխաների, ովքեր նստել չեն սիրում։ Իմ ընտրած հոլովակների 4-րդ հորիզոնականում մի աղջիկ է, ով վերադարձել է դպրոցից շատ հուզված, որ դասատուն դաս է հարցրել բոլոր երեխաներին, բացի իրենից։ Ինչու ընտրեցի այդ վիդեոն, որովհետև եւ ինձ հետ է պատահել, եւ շատ հաստատ բոլոր երեխաների հետ պատահել է, եւ մի փոքր նմանացրեցի քույրիկիս, որովհետև եթե դպրոցում այդպիսի դեպք է լինում, նա այդպես հուզված գալիս է տուն ու մայրիկին սկսում պատմել այդ նույն էմոցիայով, ինչպես այդ աղջիկը այդ հոլովակի մեջ։ Кроме меня, Борис Иванович, первый час когда... Тебя она не вызвала? Всех вызвала! А ты эту руку тоже поднимала, да? Да! Но меня она не вызвала! Երրորդ հորիզոնականը զբաղեցրել է անձամբ իմ նկարահանած վիդեոներից, քույրիկիս ծննդյան տոնի ժամանակ, երբ մեղավորը ես էի, բայց պատժվում է եղբայրս։ Ասեմ, որ այս վիդեոն ընդգրկվել է ամենից ամենա հաղորդման անձնակազմի պնդմամբ, որպեսի ցուցադրվի։ Այնպես որ դիտեք, ուսամ ձեզ դուք կգա։ Այս վիդեոյս տեսել եմ 2 տարբերակ, բայց ընտրեցի ինչու հայկական տարբերակը, որովհետև ընտրված երաժշտությունը շատ համապատասխան է վիդեոն եւ ավելի այսպես էմոցիա էր տալիս, որ ավելի շատ ծիծաղեի։ Իսկ այդ թե ինչ է պատահում վերջում, կդիտեք վիդեոյի վերջում։ Վայ, այդ մեկը շատ լավն է։ Ամենից ամենա ամենահմուտ վարսահարդարը,
Ես անկեղծ կուզեի իմանալ, որ Հայաստանում արդյոք կան այդպիսի վարսահարդարներ։ Դիտեք, ուղղակի դիտեք։ Ուրիշ ավելացնելու ոչինչ չունեմ։